Omicroni paragayum axtanishanere aveli neman en harbuchi axtanishanerin has khrshtots naev germastichani voroshaki barsratsum bats axtanishanayin armov shat aveli gripi ev harbuchin shpotetsnogh nshaner uni usti yete unek neman axtanishaner mianishanak arji naev testavorvel haskanalu hamar te omicronov aisinkan covidov e varakvats khakhatsin te voch Իհարկե, մենք նկատում ենք ծանրության որոշակի թեթևացում հիվանդացածների շրջանում, ես այսպես մի օրինակ բերեմ, եթե նույն այս թվերը մենք ունենայինք դելտա շտամի պարագայում, իսկապես հոսպիտալացման աստիճանը և ծանրաբեռնվածության համակարգի անհամեմատ ավելի մեծ կլիներ. Այսօր մեր մահճակալային ֆոնդը դեռ ամբողջովին ծավալված չէ, այսինքն մենք ընթացքում ըստ կարիքի կավելացնենք մահճակալներ, պետք է ասեմ, որ օմիկրոնով նաև երեխաները, մինչև 18 տարեկան երեխաներն են հաճախ հիվանդանում և մեր մանկական բժշկական կենտրոնները ամբողջությամբ այս պահին կարելի ասել լարված ռեժիմով աշխատում են պացիենտներին բժշկական օգնություն տրամադրելու ուղղությամբ։